Բուլղարիայում լքված բեռնատարի մեջ 18 միգրանտի դի է հայտնաբերվել, այդ թվում երեխաների, Սոֆիայից ոչ հեռու կայանված մեքենայում նաև 34 ողջ մարդ է եղել։ Նրանք Աֆղանստանի քաղաքացիներ են։ Մի քանիսին հիվանդանոց են հասցրել ծայրահեղ ծանր վիճակում։ Միգրանտների մահվան նախնական պատճառ նշվում է շնչահեղձությունը։ Ըստ Բուլղարիայի իշխանության, միգրանտները անօրինական են հատել սահմանը։ Նրանք թաքնվել են վառելափայտով բեռնված մեքենայում հայտերի արանքվում բացված թաքստոցներում։ Ըստ տեղական լրատվամիջոցների ողբերգության փաստով 4 մարդ ձերբակալվել է։ Վերջին ամիսներին Բալկանյան երկիր Թուրքիայից ապօրինի ներգաղթյալների ահռելի հոսք է սկսվել։ Պաշտոնական Սոֆիան 2 օր առաջ հայտարարել է, որ միգրանտների առևտրով զբաղվող հանցավոր խմբերին նույնականացնելու համար հատուկ կազմակերպություն է ստեղծում։